Գալեմ նախ կուզեի ասեի, որ մինչ այժմ ընդունված միջոցառումների արդյունքում արդեն կառավարությունը ծախսել է 12.5 միլիարդ դրամ, որը վերաբերել է ավելի քան 460.000 քաղաքացիների եւ կոնկրետ աշխատանքի կործրած անձանց, ինչպես նաեւ տուժած ոլորտներում վարձու աշխատողներին ցուցաբերվել ավելի քան 90.000 աշխատակիցների ցուցաբերվել է աջակցություն. Անչափահաս երեխաներ ունեցող այն ընտանիքները, որտեղ ծնողները չունեն աշխատանք, ավելի քան 70.000 նման ընտանիքների արդեն ցուցաբերվել է աջակցություն, եւ 13-րդ ծրագրով կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 13-րդ ծրագրով նպաստառու ընտանիքներին տրամադրվելու է այս ամսվա վերջում 1.2 միլիարդ դրամ գումարի չափով աջակցություն, որը կվերաբերի շուրջ 85.000 ընտանիքների, որտեղ բնակվում են ավելի քան 300.000 քաղաքացիներ։ Անցնենք հարցերին, առաջ